Նա նստած ասենք սահմանը պաշտպանում, բայց ուշքում միտքդ զինվորի ուշքում միտքդ Երևանն է, որ իրանը դա չուտեն, չմորթեն։ Մեր ուշքում միտքը Հայաստանը, Հայաստանի հայինը զինվորը։ Ասենք անկապ իրար հետ բան ենք անում, անհանգստանում ենք, իրար քլնգում ենք։ Ես հասկանում եմ, որ իրավիճակը այնպես վատ է, որ ճնշումներ կա, ասենք այն մարդկանց մոտ բան կա, ասենք մարդիկ ներվային են, հասկանում եմ, բայց սիրելիներս, իսկապես հասկացեք, որ մենք քիչ ենք։ Սա աշխարհով 1-10 միլիոն հայ է, Հայաստանում 2 միլիոն ելնի չլնի։ Այնքան փախած մարդ կա, որ կամ գնացել են, երկրից չեն գրանցվել, որպես գնացած, կամ ոնց էլ ասում են մարդ կա։ Մարդ չի մնացել խեղճ երկրում, մարդը իրար հետ լավ լինենք։ Խնդրում եմ ուղարկի։ Տեսեք, նույնիսկ այն քոչարանական հները բանը չվերցրեցին, այսինքն գրածները տարածեն կամ ուրիշին։ Բայց մենք մեր մեջ, ասենք մեր բանով, այդ հեղափոխության մասնակիցներով բանով սենց բաներ ենք անում, չի կարելի ուղղակի ժողովուրդ։ Այն օրն էլ մեկին զանգել էր ստեից, մեր մոտից, զանգել ասում է, ինձ ինչ ես ասել, որ ես հավ եմ։ Ասում եմ, այն ընկեր ջան, ինչ ես, ինչի մասին ես խոսում, ասում դու ասել ես, որ ես հավ եմ։ Դե արի ես մարդուն բացատրի, ասեցի գնա մի հատ էլ լայֆը նայի, ասես լավ, գնաց լայֆը նայեց, զանգեց, իմ ասում լավ, տեսա, բայց սիրուն չի։ Ժողովուրդ ջան, խնդրում եմ, իրար հետ նորմալ վարվենք, ասենք ես ինչ գործ ունեմ Պողոսի Պետրոսի հետ, որ ես չեմ ճանաչում, ասեմ ինքը հավ է կամ հավ չի, մի հատ լոգիկայի մեջ գցեք բռնենք, էլի։ Տեսեք, որոշ մարդիկ էլ կային, որ ինձ զանգեցին այդ օր, ասացին սենց բան կարող ա մեր մասին ասացին, չէ, ու այդ մարդիկ ասացին շնորհակալություն։ Ե բացատրել էի, ասել էի, ասենք մենք հայ ենք, ոչ թե հավ ենք, որովհետև հավը մոռանում ա բաներ, մարդկա չի հիշում 2-3 տարի առաջ ինչ սխալներ ա եղել, այդ առումով էի ասում։ Բայց նա, որ ասենք հիշողություն ունի ու ասենք իրան հավ չի համարում, նա իրան չունի ինձ զանգի, ասենք զանգի ասի ախպեր, ինչ ես ինձ ասել հավ, ասենք ինչ։ Ժողովուրդ ջան, ես ընդհանուր առումով եմ ասում, իրար հետ լավ եղեք։ Եթե ինչ-որ մի բան էլ ինչի եղել, մի ավելի սրեք, ուղղակի խնդրում եմ, ըմբռնումով իրար մոտեցեք, սիրեք, հարգեք իրար։ Գոնե իմ Facebook-յան էջի մեջ, որը ես փորձում եմ ատելություն, ընդհանրապես փորձում եմ չլինի, ճիշտ է, միշտ չի ստացվում, բայց սեր եմ տարածում, ասենք փորձում եմ, խնդրում եմ գոնե իմ Facebook-յան էջից մի կատակը, մի կաթիլ կատակն է, հիմա տենց եմ գրել եմ, նախորոք ասեմ, որ հանգարս պրոբլեմ չլի, մի կաթիլ մեղրի փոխարեն գրել եմ մի կաթիլ կատակ, մի կաթիլ կատակից տեսեք ինչ դարձավ։ Ես ուղղակի խնդրում եմ ձեզ, ժողովուրդ ջան, ես ձեզ շատ սիրում, հարգում եմ, դուք իմ քույրերը եղբայրներն եք, իրար հետ լավ եղեք, հասկանում եք, եթե իմ քույրն ու եղբայրը իրար հետ վիճում են կամ կռիվ են անում, ես ինձ վատ եմ զգում, չի կարելի դա, խնդրում եմ զգոն եղեք ու հարգեք իրար, սիրեք։ Ուրեմն սա այս երեկվա լայֆի առումով, հիմա մի հատ թեքվենք Հայաստանի իրադարձությունների վրա, որ հիմա խառը շփոթ բան, բայց հիմա սենց մի հատ բան պիտի ասեմ, ժողովուրդ ջան, տեսեք այս չնդիմությունները, որոնք հիմա հել է թպրտում են դուզմուս, նախորդ պետք է ասեմ, որովհետև ես ձեզ, դուք տեղյակ եք, ես ակցիաներ կազմակերպում եմ, ակցիաների սիրահար եմ, եթե ճիշտ ձևով արվում է, կակ չունի ով անում։ Այսօրվա այդ ակցիան, որ յանի կազմակերպել էին, ախր դա փնթիություն է, փնթիություն է ում կողմից, ոչ թե դրանք որ եկել են այդտեղ կանգնել են, դրանց ասել են եկեք կանգնեք, դրանք գնացել են, այ մարդ ձեր մարդիկ, ձեր մարդկանց, որ կանչում եք, դեր կանգնեք, հներին է հիմա խոսքս վերաբերում, այդ մարդկանց վերել լցել եք փողոցներ, իրանք էլ չեն հասկանում ինչի համար են եկել, գալի խոսում են, ասում են հողերը ծախել է, բայց ընդ հողերի ընդհանրապես ծախելու ինչ արգումենտ միշիկը տշեց, այն որ ասում է Փաշինյանը բռնեց, չթողեց մտնի վառոդան այդ գոլը, բացատրեցին հազար անգամ, ասի որ չկա սենց բան, սենց բան չկա, սենց բան չկա, հիմա այդ մարդիկ հավաքվել են փողոցը, 1500 հոգի ինչ-որ մաքսիմալ մարդ է եղել, կարդացի, բայց անտերություն, ոչ մեկ ոչի բան չի արել, եկել են այդ կուսակցականները իրանց այդ ընտրական արշավի բաներն են խոսացել, թողե գնացել են, մարդկանց անտեր թողել են, ես այդ մարդկանց բան չունեմ ասելու, նրանք ինչ-որ կարծիք ունեն, ելնեն փողոց, հասկացան, կարանք ասենք լավ է, վատ է,
բայց դրանց տերերը, դրանք ով որ հրավիրում են փողոց, այն մարդ ձեր մարդկանց գոնե անտեր մի թողեք, վերաբերում է Քոչարյանին, վերաբերում է Սերժիկին, ձեր մարդկանց կանչում անում եք փողոց, ասում եք գնացեք սենց կանգնեք, կնենց արեք, եթում են, ես այդ բաները, վիդյոները մի 5 րոպե նայեցի, այդ մարդիկ մի քիչ մեղքս եկան, դրանք չգիտեն ուր են, ում հետ խոսան, ինչ անեն, այդ ինչ վիճակա, իրանք իրանց որոշում են, հետան ազգային ժողով բռնեն, ես իմ ոչ կոորդինացիա ունեք, ոչ բան ունեք, վիզ եք առել, մարդկանց ասել եք, փողոց էլ եք, մարդ եղեք, գնացեք կանգնեք կողները, եղավ են գալու Սարգսյան, ասում են, ես միշտ մասնակցում եմ, ասում են, ներկայիս ասում են, կարևոր չի, ասում են, պարտադիր չի, որ իմ այդ մարդիկ մասնակցում են, ես ընդեղ եմ, այդ լոգիկայով դուք ուր եք հասնելու, մարդկանց սրում եք, գցում եք փողոցները, ու ասենք են, ես եմ պատերազմի ժամանակները հիշեցի, այդ հիշում եք, որ կադրերը կա, որ զինվորները սենց անիմաստ էթում են, հրամանատարը փախելա, չգիտեն ուր են էթում, այդ կադրերը այսօր Երևանում էր, հարգելի չնդիմություն, չի կարելի դա, թեկուզ չնդիմություն եք, ես ասենք ձեզ որպես ընդդիմություն չեմ տեսնում, բայց եթե մարդկանց կազմակերպում եք, ձեր հետևորդներն են, ես իրենց հարգում եմ որպես ձեր հետևորդ, ոչ թե իրենց կարծիքը կամ որպես մարդ, ասենք մի խումբ մարդ է հելելա, իմ կար, ես իրենց հետ համամիտ չեմ, ես կարծում եմ սխալա դա, բայց այդ մարդկանց ասել եք, դուս եկեք հելել են, Հայաստանի քաղաքացի են, հելել են փողոցը կանգնել են, գնացեք կողները կանգնեք, արա տենց ոս կլինի, ախր խապել, խապել, դուք ինքը ձեր մարդկանց են խապեք, տհաճա, չի կարելի դա, ակցիա եք անում, համով ոտով ակցիա անեք, մենք էլ ստեղ ես էլ նայեմ, ասեմ ես ինչ լավ ակցիա է, գժանոց, գժանոցի դռները բացել են, Ժորժան հրադադարի թղթից հետո ամսի 11-ին հիշում եք, որ գնում էր նույն պատմությունը արին, գնացին Զվարթոց օդանավակայան, որ փակեն, Մոսկվայում գնացին, գոնե Ադրբեջանի դեմ ցույց անեն, գնացել ցույց էին անում Պաշինյանի դիմաց, հիմա էլ նույն պատմությունը, բացատրեցի թուղթը միջև պարզվելը, թե էդ ինչա, դրին կլնգին, հողերը տալիս է, թուղթը եկավ, դե միշիկը սևացրել էր, թե սևացրել տվել էին, դե պանիկան արեց, իրանց ուզածին հասան, մարդիկ աշխարհով մեկ հայրը քշերը չքնան, հետո բացվեց, տեսա որ մեջը բան չկա, սկսին փնտրել, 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 արգումենտ էին ասում երեք, ասում են Փաշինյանը փող վարչապետ հիմա չի, ուղղակի վարչապետի կատարնա գործն անում միջև ընտրություններ, ուրեմն նա չի կարա ստորագրել, լավ, այդ արգումենտը ինչ կապ ունի այդ փաստաթղթի լավի, վատի կամ ինչ իմաստը որն է դրա, տեսան չի անցնում, հետո լանցավ ասին 7 հատ գյուղ է տալի, հիմա ժողում են, որ դա էլ չի անցնում, այդ ասում էին GPS-ով, բանով, ես ձեզ Ժորժան ասեմ, որ ընդեղ չընգնեք Սարուձոր, Փաշինյանի պայմանը